տենց լավ պատկերացնում եք, մենք ոչ մի բան չենք պատկերացնում։ Ձեզ ինչի ա թվում է, որ դուք տենց Սանասարի համար կռիվ եք ալիս, մենք տենց առավոտի ծիրիգու մտածել ենք, թե Սանասարն ու Բաղդասարը ոնց հանձնենք հակառակորդին։ Ինչի ա թվում, էդ ինչի՞ց այդ տպավորությունը։ Եվ էլի եմ ասում, այդ թակարդ հարցեր տալու անհրաժեշտություն չկա։ Ուղիղ հարց եք տալիս, ասում եմ ոչ, ձեզ թվում ա, որ ես պետք ասեմ, այո, Վաղարշակ Հարությունյանն այդ հրամանը, ես եմ, պատասխանատուն ես եմ, անձամբ, և միանձնյա ես եմ, բայց այդ որոշումը չեմ կայացրել, տենց մեկ էլ բերեմ կացի, ասեմ որոշում կայացնեմ, դրան նախորդելա քննարկումներ, ամենատարբեր կազմերով, անվտանգության խորհրդի անդամներով, այդ առիթով ֆորմալ անվտանգության խորհրդի նիստ չի իրավիրվել, անվտանգության խորհրդի լիազորություններն ունի, բայց խորհրդակցությունն ա եղել, որին մասնակցել են պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը, արտաքին գործերի նախարարը, Սյունիքի մարզպետը, փոխվարչապետը, չգիտեմ երկու փոխվարչապետը, թե փոխվարչապետը, սահմանապահ զորքերի հրամանատարը, գլխավոր շտաբի օպերատիվ վարչության պետը, մի անգամ չի եղել, 5-6 անգամ եղել ա քննարկում, 5-6 անգամ եղել ա քննարկում, բանակցություններ են եղել, մեկնում ա եղել, պայմանավորվածություն ա եղել, գրավոր պայմանավորվածություն ա եղել, բայց այդ որ ասում եք, բան, ասում եք Սյունիքա եկել, ի վերջո ասում եմ, պետք կողմնորոշվենք, մեր պատկերացրած Հայաստանը որն ա, կամ մեր պատկերացրած Հայաստանի Հանրապետությունը որն ա, կամ էլ շատ ճիշտ դիտարկում ա անում, ասում է, պատգամավորն ասում ա, բանի Արցախի 72%-ը բանը օկուպացված ա, իսկ ձեր ծրագրում կա բանը Շուշին և Հադրութը ազատագրելը կամ դեք օկուպացնելը, բայց ինչի՞ չեք հարց տալիս, ասենք, իսկ ձեր ծրագրում կա Սանասարը դե օկուպացնելը, ինչի՞ չեք հարցնում, կամ նմբերինի հայտարության մասին խոսում եք, նախընտրել 8 ամիս քաղաքական պայքար եք վարել, մի անգամ ասել եք, որ մենք գալու ենք և Հայաստանի ինստորագրությունը նոյեմբերինի հայտարության տակի հանելու ենք, ասել եք մի անգամ, էսօր հայտարարեք, հաջորդ հարցովա, հայտարեք, որ դուք հանելու եք բանը Հայաստանի ստորագրությունը իշխանության գալու դեպքում այդ հայտարարության տակից հանելու եք, շնորհակալություն։ Եվ ժամանակ չմնացել։ Շնորհակալություն, պարոն Օհանյան։ Կառավարման կետը կառավարության շենքն է։ Այս ժողովուրդը, այս ամենը լուրջ է կանում, հիմա ձեր աշխատասենյակը իսկ որտեղ ա եղել։ Իսկ են որ սենյակի որ աթոռին էիք նստած աչոք, իսկ այդ ժամին են դեղի ժիգուրին էլի անցավ Հանրապետությանը, ժողովուրդ, պարոն Օհանյան, ինչ եք ուզում, լրություն դալիճում, հարց տվեք, պատասխանենք, բանակցությունների մասին ձեր հարցին չպատասխանեցի, որովհետև դուք ժամանակը, դուք է խախտեցի, ես է խախտեցի, չկա, շատ գոհ եմ մոսկովյան բանակցություններից, այդ կան շնորհակալություն։ Ես մենք այս օրենքը շատ ենք քննարկել և դեռ իհարկե մինչև երկրորդ ընթերցում քննարկումներ կլինեն, բայց օգտվելով առիթից կուզեի նաև որոշակի հանրային խոստում այս պարագայում կորզել կենտրոնական բանկից մեր հետագա աշխատանքների համար, խոսքը վերաբերվում է 4-րդ հոդվացի օրենքի 4-րդ հոդվացի 8-րդ կետին, որտեղ նշվում է, որ անկանխի գործառնությունների համար միջնորդավճարների առավելագույն և նվազագույն սահմանաչափերը, ինչպես նաև դրանց վճարման դեպքերը, կարգ և պայմանները, կենտրոնական բանկն իր նորմատիվ իրավական ակտերով կարող է սահմանել։ Իհարկե հասկանալի է, որ մրցակցության և ընդհանրապես շուկայական մեխանիզմին միջամտելու մասին չէ խոսքը, բայց կարծում եմ որոշ իրավիճակներում, օրինակ սահմանամերձ գյուղերի համար կարող ենք սահմանել որոշակի արտոնություններ, և կուզեի ձեր կարծիքը, ձեր մոտեցումը այս հարցի շուրջ ստանալ, որպեսզի նաև որոշակի ակնկալիքներ հանրություն ունենա այս նախագծից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պապոյան։
իրավացիեք, այսօր իսկ արդեն, եթե վստահեմ տեղյակեք, մենք դա այդ մասին ևս խոսացել ենք, օրինակ նույն կենսաթոշակային քարտերի տեսանկյունից, հա, քարտերը տրամադրվում են անվճար, կանխիկացումը անվճար է, գործակներն անվճար են, կարծում եմ, որ իհարկե խոսել անվճար ծառայությունների մասին ճիշտ չէ, ինչպես իրավացի նշեցիք, դրա հիմքում պետք է լինեն շուկայական հարաբերությունները եւ այդ առումով այս ոլորտը հաշվի առնելով իր տեխնոլոգիական ինտենսիվությունը բավական լուրջ ներդրումներ պահանջող ոլորտ է, սակայն կոնկրետ սեգմենտներին, ինչպես դուք նշեցիք, սահմանամերձ գոտի դա կլինի, թե նույն պետական ծառայությունների դեպ մասով այսօր իսկ նույնպես գործող սակագին կան նվազագույն, որը 0.3%-ն է օրինակ սահմանված, հա, գործարքների ծավալից։ Ես պետք է ասեմ նաև, որ այստեղ մենք մի քիչ լայն պետք է նայենք, խոսքը անկանխիկ վճարումների ժամանակ միայն չի գնում քարտային վճարումների մասին, կան այլ եղանակներով վճարումներ, դա կլինի QR կոդով վճարում, էլեկտրոնային փողերով վճարում եւ այլն, որոնց պարագայում էապես ցածր սակագներ են գործում, ավելին, ինչ վերաբերում է քարտային գործառնություններին, այստեղ էլ պետք է տարանջատենք միջազգային քարտային համակարգերի քարտերը, հա, մեր ազգային արքակարտերից, որտեղ եւս որոշակի սակագնային տարբերություններ կան, կարծում եմ, վստահ եմ, որ այդ տեսանկյունից նաև որոշակի ժամանակ աշխատելով եւ ծավալները հասկանալով հնարավոր կլինի արդար եւ սոցիալապես ճիշտ որոշումներ կայացնել այս առումով։ Արձագանք։ Շնորհակալություն, ես ըստ էության կարող ենք արձանագրել, որ որոշ սեգմենտների համար, օրինակ իմ նշած սեգմենտի համար, կարող ենք ակնկալել որոշակի տոկոսադրույքների իջեցում, առհասարակ ենթադրում եմ, որ պետք է ակնկալենք ծավալների մեծացմամբ տոկոսադրույքների իջեցում, բայց որոշ սեգմենտների համար առավել զգայական իջեցում, սա օրենքի դրույթների, այսպես ասած, ընդունման արդյունք պետք է լինի կամ օգուտ հանրային, եւ մի հարց էլ այնուամենայնիվ, էլի 4-րդ հոդվացի, այս անգամ 6-րդ կետը, գրավատների համար սահմանված 20,000 դրամը, այնուամենայնիվ մեր քննարկումներն են ցույց տալիս, որ այստեղ մի փոքր շեմի ավելացում է անհրաժեշտ, կուզեի ձեր դիտարկումը այս հարցի շուրջ, որովհետեւ օրինակ գրավատները նշում են, որ միջին կտրոնը նվազագույնը 2 անգամ ավելի բարձր է, քան այստեղ սահմանված 20,000 դրամը, այս հարցի շուրջ է ձեր կարծիքը։ Շնորհակալություն, առաջի հարցի մասով ուղղակի ասեմ, այդ տոկոսադրույքների նվազեցում, որ ասում եք, միջնորդավճարները բավական լայն են, ես նշեցի 0.1-ից մինչև 3-4%, նայած գործարքի տիպ, նայած տնտեսվարող, նայած քարտի տիպ եւ այլն, հետեւաբար պետք է կոնկրետ դեպքերը նայել, ես կարծում եմ, որ այստեղ նաև սկզբունքային